Ողջույն բոլորին։ Լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերի վերաբերյալ է։ Բոլոր ժամային կոդերը կլինեն մեկնաբանության բաժնում եւ կարող եք դուք գրել հաջորդ ամսվա համար, հունվար ամսվա համար, որ ոլորտներն եք ցանկանում լսեք։ Եվ ես կրկին այսպես մանրամասն դες կներկայացնեմ։ Իսկ ում ինչ ոլորտ հետաքրքրում է, կարող եք նայել մեկնաբանության բաժնում, միգուցե գտնեք ձեր ցանկացածը։ Սկսենք լուսնային օրացույցի բարենպաստ օրերից, որը վերաբերվում է երեխա ունենալու, այսինքն ավելի շուտ հղիանալու վերաբերյալ։ Եթե ցանկանում եք տղա ունենալ կամ աղջիկ, նշվածս օրերը միայն վերաբերվում է տղաներին։ Եթե ցանկանում եք աղջիկ երեխա ունենալ, ապա պետք է մնացած օրերը նայեք, այսինքն ոչ նշված օրերը։ Լուսնային բարենպաստ օրերն են հղիանալու համար դեկտեմբեր ամսվա։ Դեկտեմբերի 7-ին 15-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 27-ը 5-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են հղիանալու համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են հղիանալու համար։ Այս օրերը նաև կարող է վերաբերվել աղջիկ երեխայի։ Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 6-ը լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 11-ը լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Լուսնային վատ օրացույցի վատ օրերն են տղա երեխա ունենալու համար, այսինքն սա վերաբերվում է աղջիկ երեխաներին, ովքեր որ ցանկանում են աղջիկ երեխա, ապա պետք է այս օրերը հղիանան։ Դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օր, դեկտեմբերի 16-ը լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ը լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ը լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են տղա երեխա հղիանալու համար դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը եւ դեկտեմբերի 18-ը լուսնային 26-րդ օրը։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել լուսնային օրերին, որովհետև դրանից էլ շատ բան է կապված։ Երեխայի ծնունդը միշտ հրաշք է, եւ որպեսզի այս հրաշքը հաջող լինի, նայեք մարդու երեխայի ծննդյան լուսնային օրացույցը։ Սա կապ չունի ցանկանակ կեսարյան հատումով ունենալ, թե բնական ճանապարհով։ Դեկտեմբեր ամսվա համար երեխայի ծննդյան բարենպաստ օրերն են. դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 28-ը լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Լավ օրերն են երեխա ունենալու համար. Դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 6-ը լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 11-ը լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, և դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը։
Չեզոք օրերն են երեխա ունենալու համար։ Դեկտեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են համարվում երեխա ունենալու համար։ Դեկտեմբերի 7-ը լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ը լուսնային 28-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են համարվում դեկտեմբեր ամսվա համար երեխա ծնվելու, դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 17-ը լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Քանի որ լուսնային օրերը լինում են դեպքեր, որ օրվա կեսից են սկսվում, դրա համար էլ եմ խնդրում, որ շատ ուրախալի լինեք։ Լուսնային օրացույց մազերը կտրելու համար։ Մազերը ատամներ չեն, դրանք նորից կաճեն։ Մենք բոլորս գիտենք այս ասացվածքը, բայց չէ՞ որ մեզանից յուրաքանչյուրը գիտի, թե որքան վիրավորական է վարսահարդային անհաջող սանրվածքով թողնելը։ Ձեր յուրաքանչյուր սանրվածքը հաջողակ դարձնելու համար ընտրեք ճիշտ օրերը։ Լուսնային բարենպաստ օրերը մազերը կտրելու համար դեկտեմբեր ամսվա համար 2022 թվականին։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 6-ը լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը։ Լավ օրեր են մազերը կտրելու համար՝ դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 18-ը լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 3-րդ օրը։ Չեզոք օրեր են մազերը կտրելու համար՝ դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Վատ օրեր են մազերը կտրելու համար՝ դեկտեմբերի 1-ը 9-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 7-ը 15-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 11-ը 19-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 14-ը 22-րդ լուսնային օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ը լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են մազերը կտրելու համար՝ դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 16-ը լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ը լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը եւ դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Մազերը ներկման լուսնային օրացույց։ Կանայք ներկում են իրենց մազերը ոչ միայն սպիտակ մազերը թաքցնելու, այլև տպավորիչ ու պայծառ տեսք ունենալու համար։ Ինչ անել, որպեսզի ներկը երկար մնա եւ իհարկե ձեր մազերը հաջող լինեն։ Բարենպաստ օրերն են մազերի ներկման համար 2022 թվականի դեկտեմբերի համար։ Դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 11-ը լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 16-ը լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 20-ը լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը։ Լավ օրեր են մազերը ներկելու համար։ Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը,
Դեկտեմբերի 18-ը լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը, դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրերեն մազերը ներկելու համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 6-ը լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 7-ը լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 17-ը լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը։ Վատ օրեր են մազերը ներկելու համար։ Դեկտեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը եւ ամենավատ օրերն են մազերը ներկելու համար՝ դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը եւ դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը։ Լուսնային օրացույց՝ պեդիկյուրի եւ մանիկյուրի համար, որպեսզի ձեր ոտքերը եւ ձեռքերը ի ձեռքերի եղունգները ունենան առողջ եւ խնամված տեսք, ընտրեք լուսնային օրացույցի բարենպաստ օրերը մատնահարդարման եւ պեդիկյուրի համար։ Բարենպաստ օրերն են դեկտեմբեր ամսվա համար 2022 թվականին, դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 11-ը լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 16-ը լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են պեդիկյուր մանիկյուրի համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Չեզոք օրեր են պեդիկյուր մանիկյուրի համար։ Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Վատ օրեր են պեդիկյուր եւ մանիկյուր անելու համար։ Դեկտեմբերի 6-ը լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 7-ը լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 18-ը լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը եւ դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են պեդիկյուր կամ մանիկյուր անելու համար՝ դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը եւ դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը։ Եթե ցանկանում եք կարմիր թել կապել, ապա լավ կլինի, որ կապեք լուսնային օրացույցի 12-րդ օրը։ Նշեմ բարենպաստ օրերը կարմիր թել կապելու համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Բարենպաստ օրն է դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, լավ օրը, դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը եւ չեզոք օրերը՝ դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը եւ դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը։ Իսկ մնացած օրերը կարծում եմ կարիք չկա նշելու, մնացած օրերը կամ վատ օրեր են կամ ավելի վատ։ Լուսնային օրացույց դեմքի մաքրման համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվան։ Ձեր դեմքը միշտ պետք է թարմ եւ առողջ տեսք ունենա։ Դա անելու համար հարկավոր է պարբերաբար մաքրել դեմքը։ Երբ ավելի լավ է դեմքը մաքրել, դիմակներ քսել, դեմքի մաշկը խոնավեցնել, ապա կարող եք նայել լուսնային օրերը։ Բարենպաստ լուսնային օրերն են դեմքի մաքրման համար։ Դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը,
Եվ լավ օրերն են դեմքի մաքրման համար. Դեկտեմբերի 6-ը, լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 11-ը, լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 12-ը, լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 13-ը, լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 17-ը, լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 28-ը, լուսնային 6-րդ օրը և դեկտեմբերի 30-ը, լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրերն են դեմքի մաքրման համար։ Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը և դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Վատ օրեր են դեմքի մաքրման համար։ Որպեսզի ամանորին գեղեցիկ տեսք ունենաք, ապա պետք է անտեսեք այս օրերը։ Դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը և դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են դեմքի մաքրման համար՝ դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 7-ը լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը և դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լուսնային օրացույց վարկ վերցնելու համար։ Վարկ կամ պարտք վերցնելը միշտ մեծ պատասխանատվություն է, իսկ որպեսզի ամեն ինչ հաջող լինի, պետք է լուսնային օրացույցով որոշակի բարենպաստ օրեր ընտրել։ Վարկ վերցնելու համար բարենպաստ օրերն են 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Հարկավոր է լուսնային օրերը անպայման նայել, քանի որ հնարավոր է, որ դեկտեմբերի 26-ին լինի լուսնային 4-րդ օրը սկսվի ժամը 4-ից հետո, որ արդեն պետք է տեղափոխվի 20 դեկտեմբերի 27-ին։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար։ Դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը և դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրեր են վարկ վերցնելու համար։ Դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը և դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Վատ օրեր են վարկ վերցնելու համար։ Դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը և դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են վարկ վերցնելու համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը և դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Լուսնային օրացույց բնակարան գնելու համար։ Բնակարան գնելու համար ամենահարմար ժամանակը լուսնի առաջին քառորդն է։ Բարենպաստ օրերը բնակարան գնելու համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Խնդրում եմ գրքին լուսնային օրերը անպայման նայեք, քանի որ ժամային գոտիներ եմ դնելու ներքևում, դրա համար միգուցե ձեզ միայն հետաքրքրի սա,
Դրա համար ամեն անգամ շեշտում եմ լուսնային օրերը անպայման ուշադրություն դարձրեք։ Դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը եւ դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Լավ օրերը բնակարան գնելու համար դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրերը բնակարան գնելու համար դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը եւ դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը։ Վատ օրերը բնակարան գնելու համար դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը եւ դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Ամենավատ օրերն են բնակարան գնելու համար դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը եւ դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը։ Լուսնային օրացույց հարցազրույցի համար սա ամենահիանալի ժամանակահատվածն է, որպեսզի ճիշտ ընտրեք օրերը հարցազրույցի համար։ Բարենպաստ օրերն են 2022 թվականի դեկտեմբերի հարցազրույցի համար։ Դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են հարցազրույցի համար։ Դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը, դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրեր են հարցազրույցի համար։ Դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Վատ օրեր են հարցազրույց գնալու համար։ Դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են հարցազրույցի համար դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը եւ դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը։ Լուսնային օրացույց նոր բիզնես սկսելու համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Երբ դուք սկսում եք նոր բիզնես, դուք պետք է լինեք հոգեպես պատրաստված, համառ եւ վստահ։ Բարենպաստ օրերն են նոր բիզնես սկսելու համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։
Դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Լավ օրեր են բիզնես սկսելու համար։ Դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են նոր բիզնես սկսելու համար։ Դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը եւ դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը։ Վատ օրեր են նոր բիզնես սկսելու համար։ Դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը եւ դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Ամենավատ օրերն են նոր բիզնես սկսելու համար։ Դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը եւ դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը։ Լուսնային օրացույց վիճակախաղի տոմս գնելու համար։ Ոմանք սիրում են գնել վիճակախաղի տոմսը։ Մեր ամբողջ կյանքը շարունակական վիճակախաղ է։ Կարող եք ընտրել լուսնային լավագույն օրերը, որպեսզի գնեք։ Բարենպաստ օրերը 2022 թվականի դեկտեմբերի վիճակախաղի տոմս գնելու համար։ Դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են վիճակախաղի տոմս գնելու համար։ Դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը եւ դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Չեզոք օրերն են վիճակախաղի տոմս գնելու համար։ Դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 19-ը լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը։ Եվ վատ օրերն են վիճակախաղի տոմս գնելու համար։ Եվ իհարկե ամենավատ օրերն են այն օրերը, որոնք որ չնշեցի։ Լուսնային օրացույց կենցաղային տեխնիկայի գնման համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Կենցաղային տեխնիկան յուրաքանչյուր տան կյանքի անբաժան մասն է, բայց միևնույն ժամանակ կենցաղային տեխնիկա գնելիս միշտ ռիսկ ենք դիմում։ Նա կարող է լինել անորակ կամ ավելի բարձր վճարեք եւ ի վերջո դժգոհ լինեք։ Դրա համար պետք է նայել լուսնային օրացույցին։ Բարենպաստ օրերն են կենցաղային տեխնիկայի գնման համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Կրկին խնդրում եմ լուսնային օրերը հաշվի առնել։ Լավ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են տեխնիկա գնելու համար։ Դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը,
Դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը եւ դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Վատ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը եւ դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը։ Ամենավատ օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար՝ դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Լուսնային օրացույց ճամփորդելու համար։ Ճամփորդելու համար ավելի լավ է գնալ աջող լուսնի ժամանակ սովորաբար։ Լուսնային բարենպաստ օրերը 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար ուղևորության եւ ճամփորդությունների համար։ Դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը եւ դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ը լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 15-ը լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 24-ը լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ը լուսնային 9-րդ օրը։ Չեզոք օրերն են ճանապարհորդության համար։ Դեկտեմբերի 5-ը լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը եւ դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը։ Վատ օրերն են ճամփորդելու համար։ Դեկտեմբերի 3-ը լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 7-ը լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 22-ը լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են ուղևորության եւ ճամփորդությունների համար։ Դեկտեմբերի 8-ը լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 12-ը լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 20-ը լուսնային 28-րդ օրը եւ դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը։ Լուսնային օրացույց ամուսնության համար։ Այն օրը, երբ երկու կեսերն էլ միմյանց այո են ասում, ամորանալի դարձնելու համար խորհուրդ ենք տալիս ընտրել աջող լուսնի բարեհաջող օրերի ժամանակ։ Եվ բարենպաստ օրերն են հարսանիքի համար 2022 թվականի դեկտեմբերի համար։ Դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը եւ դեկտեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օրերն են հարսանիքի համար դեկտեմբերի 9-ը լուսնային 17-րդ օրը, դեկտեմբերի 11-ը լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 14-ը լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 17-ը լուսնային 25-րդ օրը եւ դեկտեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը։ Չեզոք օրերն են հարսանիքի համար դեկտեմբերի 4-ը լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 21-ը լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 23-ը լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են հարսանիքի համար։
Դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը և դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են հարսանիքի համար՝ դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 3-րդ օրը և դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Լուսնային օրացույց ժամադրության և նոր ծանոթության համար։ Բարենպաստ օրերն են ժամադրության և ծանոթության համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը և դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը։ Լավ օրեր են ժամադրության համար. Դեկտեմբերի 1-ը լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը և դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Էլի խնդրում եմ, որ լուսնային օրերը անպայման նայեք, որովհետև հնարավոր է, որ կես օր լինի և մնացած կես օրն էլ հաջորդ օրը ևս հանդիպեք։ Ջեզոք օրերն են ժամադրության համար՝ դեկտեմբերի 10-ը լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը և դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են ժամադրության համար՝ դեկտեմբերի 13-ը լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը և դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Ամենավատ օրերն են ժամադրության համար, որ մի գուցե վիճեք կամ իրար չհասկանաք։ Դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը և դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը։ Լուսնային օրացույց ֆինանսի համար, այսինքն որ այդ օրը հնարավոր է, որ որևէ բան վաճառեք և ֆինանս կգա ձեզ մոտ, կամ ինչպես անել այդ օրերին, որպիսի ֆինանս գա ձեզ մոտ։ Բարենպաստ օրերն են 2022 թվականի դեկտեմբերի համար՝ դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը և դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են գումար ներգրավվելու համար։ Դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը, դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը և դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Սովորաբար դեկտեմբերի 31-ին ավելի շատ գումար աշխատում են վարսահարդարները։ Եվ ճեզոք օրերն են գումար ներգրավելու համար՝ դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը,
Դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը եւ դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Մնացած օրերը վատ օրեր են եւ ավելի վատ։ Լուսնային օրացույց դատական գործընթացների համար։ Երբեմն հաջողությունը կարող է օգնել դատական գործերում։ Եվ գործը շահելու համար կարող եք նայել լուսնային օրացույցը։ Բարենպաստ օրերն են դատական գործերի համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 1-ին լուսնային 9-րդ օրը, դեկտեմբերի 8-ին լուսնային 16-րդ օրը, դեկտեմբերի 10-ին լուսնային 18-րդ օրը, դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը, դեկտեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը եւ դեկտեմբերի 31-ին լուսնային 9-րդ օրը։ Լավ օրեր են դատական գործերի համար. Դեկտեմբերի 4-ին լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 7-ին լուսնային 15-րդ օրը, դեկտեմբերի 14-ին լուսնային 22-րդ օրը, դեկտեմբերի 22-ին լուսնային 30-րդ օրը։ Չեզոք օրեր են դատական գործընթացների համար։ Դեկտեմբերի 2-ին լուսնային 10-րդ օրը, դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 24-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, դեկտեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը եւ դեկտեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Կրկին խնդրում եմ լուսնային օրերին շատ ուշադրություն դարձնել։ Վատ օրերն են դատական գործընթացների համար. Դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը, դեկտեմբերի 9-ին լուսնային 17-րդ օրը։ Օրինակ, եթե դեկտեմբերի 5-ին լուսնային 13-րդ օրը վատ օր է, ապա եթե 13-րդ օրը սկսվում է, օրինակ, ժամը 13:00-ից դեկտեմբերի 5-ին, դա նշանակում է, որ 13:00-ից մինչև հաջորդ օրը, դրկին մոտավորապես այդ ժամերը 13-րդ լուսնային օրն է, այնպես որ եւ 5-ին եւ ամսի 6-ի եւս որոշ ժամանակահատված դա համարվում է վատ օր։ Դե համար պարտադիր տեսեք, թե լուսնային օրը երբ է սկսվում եւ երբ է ավարտվում։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ կապ չունի։ Լինում են դեպքեր, որ երբ որ լուսինը լինում է ամբողջ օր, բայց լինում են եւ դեպքեր, որ լուսինը լինում է օրվա կեսից սկսված։ Դե համար շատ ուշադիր եղեք։ Դեկտեմբերի 12-ին լուսնային 20-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը եւ դեկտեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Դատական գործընթացների ամենավատ օրերը՝ դեկտեմբերի 6-ին լուսնային 14-րդ օրը եւ դեկտեմբերի 18-ին լուսնային 26-րդ օրը։ Լուսնային օրացույց ֆինանսական գործարքների համար։ Ֆինանսական գործարքները միշտ անհանգստացնող են եւ մեզ անհանգստություն են պատճառում։ Որպես ընկերության ներկայացուցիչ դուք մեզ պարտավորվածություն եւ պատասխանատվություն եք կրում ձեր ընկերության ապագայի համար։ Դրա համար կարող եք նայել բարենպաստ եւ անբարենպաստ լուսնային օրերը, որպեսզի ճիշտ կազմակերպեք ձեր ֆինանսական գործարքները։ Բարենպաստ օրերը ֆինանսական գործարքների համար 2022 թվականի դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբերի 13-ին լուսնային 21-րդ օրը, դեկտեմբերի 15-ին լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 16-ին լուսնային 24-րդ օրը, դեկտեմբերի 20-ին լուսնային 28-րդ օրը, դեկտեմբերի 21-ին լուսնային 29-րդ օրը, դեկտեմբերի 23-ին լուսնային 1-ին օրը, դեկտեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը։ Լավ օրեր են ֆինանսական գործարքների համար. Դեկտեմբերի 3-ին լուսնային 11-րդ օրը, դեկտեմբերի 11-ին լուսնային 19-րդ օրը, դեկտեմբերի 17-ին լուսնային 25-րդ օրը, դեկտեմբերի 19-ին լուսնային 27-րդ օրը։
Չեզոք օրեր են ֆինանսական գործարքների համար դեկտեմբերի 4-ը, լուսնային 12-րդ օրը, դեկտեմբերի 8-ին, լուսնային 16-րդ օրը եւ դեկտեմբերի 30-ին, լուսնային 8-րդ օրը։ Մնացած օրերը արդեն անբարենպաստ են, վատ օրեր են եւ ամենավատ օրերն են։ Եվ կարող եք գրել ձեզ ինչն է հետաքրքրում, քանի որ ես չգիտեմ, բավականին շատ են ոլորտները, եւ ես չգիտեմ ձեզ ավելի շատ ո՞րն է հետաքրքրում, կարող եք գրել ձեզ որ ոլորտն է հետաքրքրում հաջորդ հունվար ամսվա համար։ Այսքանը ձեզ մաղթում եմ հաճելի ամիս։